Mi անգամ Չիլոն շնչակտուր մտնում է լսարան, մոտենում իր բարեկամույներից մեկին, երիտասարդ մի բանաստեղծուհու, մեկնում է մի ծալած թղթի կտոր ու հազիվ շնչը պահելով ասում է, «Ջոլ, ես ոտանարա, որ ես դիրծոցդ ու չհանես մինչև գամ»։ Բայց Սլավիկ փորձում է առարկել աղջիկը, ասում է, «Հարցեր չտաս, հանել ես բրծար»։ Ու ոնց ներխուժել էր, այնպես էլ արագ դուրս է թռչում լսարանից, խեղճ աղջիկը մնում է շվարած կանգնած, բայց ժպիտը դեմքին, որովհետև ծանոթ էր Չիլոյի խնդություններին։ Այսպես մի որոշ ժամանակ աղջիկ արդեն մոռացել էր իր ծոցում թաքցրած թղթի մասին, երբ նույն շնչակտուր վազքով իրեն ներս է գցում Չիլոն, առանց հարցնելու ձեռքը խոցում աղջկա ծոցը ու այնտեղից անում է թաքցրած թուղթը։ «Ապրես», ասում է աղջկան, համբուրում է ճակատը ու նույն արագությամբ նետվում է դեպի դուռը, բայց դռների մոտ մի պահ կտրուկ կանգ առնելով շրջվում է, բացում է ծալած թուղթը, խորամանկ ժպիտն աչքերին, նայում է աղջկան ու կարդում. «Ես լույսի մեջ, դու լույսի, բնավ իրար չենք տեսնում ու գնում ենք գլխի կոր, գլխի, գլխի, գլխի կոր»։ Ասում է ու անհետանում դռների ետևում, ու այդ աղջիկը այսօր այստեղ է, ներկա է մեր երեկոյին, ու ինչպես ինքն է իրեն բնութագրել իր տողերից մեկում, բազում երկրի քաղաքացի բանաստեղծուհի Ջուլիետ Գրիգորյան, կամ իմ սիրելի մադամ Ջուլիետը։ Իսկ նրա հեքիաթը շատ պարզ վերնագիր ունի. «Սերը հաղթում է մահին»։ Ինձ վիճակ ընկավ Աստծո կամքով, որ մեր թողնեմ հողը հայրենի։ Մեկնելու սպահին սիրտս ինձ լքեց, անսիրտ ապրում եմ օտարի հողում։ Ձեռքիս մեջ բախտս զգուշակիր գնչու, դու հասկանում ես աստղերի լեզուն, կտեսնեմ արդյոք հողն իմ հայրենի, տարաբախտ գլխիս դեռ ինչ է գալու»։ Իմ իսկ արմատից ելած երկու շիվ հիմա ապրում են ինձանից հեռու, «Ախ, դառնացած իմ սիրտը գնչու, իմ զավակները մոռանում են ինձ»։ Թող Աստված նրանց պահապան լինի, թեկուզ չհիշեն ճամփան խրճիթիս, միայն երբ նրանց բախտը գուշակես, ասա տուն դառնան օտարի հողից»։ Բազում երկրի քաղաքացի, ոչ մի երկիր քոնը չէ, ամեն երկրում օտարացին և ոչ մի հող քոնը չէ, օդում կախված ճյուղ ես դալար, կամ ու ձեռքին խաղալիք, թե ուզենաս օդում ապրել, անգամ օդը քոնը չէ, որոնումների շառավիղները և ինքնամոռաց մտածումներից կծիկն եմ քանդել և մոլորվել եմ այդ խճճվածքում, աշխարհի բոլոր հանդիպումների արահետներով ես ոտաբոբիկ, ուխտավորի պես քայլել եմ երկար ու մերձեցումն եմ փնտրել քո հոգու, և կաթիլ կաթիլ քամելով ինձ դիցի մանկությունը, պայթած բողբոջս, լինելիության հիացքն աչքիս մեջ հասել եմ լույսին քո արեգական, «Մայր, հովանավոր եղիր ինձ հիմա»։ Ցողուս է բարակ և թերթիկներ սեն քամուն անսովոր, քո կորովանքին արժանացրու, օրնության անձրև տեղա ինձ վրա»։